Առավոտ ա բացվել։ Բարև և բարի գալուստ իմ նոր վիդեո։ Ուրեմն այսօր մենք խաղում ենք Minecraft, ուրեմն այսօր մենք պետք է գնանք մեր ֆերմանները հավաքենք, վերցնում ենք մատիկան, գազարը, կարտոշկեն ու սերմերը ու գնանք աշխատանքի։ Գալիս ենք, դուռը բացում ենք, հա, մեր հետևից փակում ենք ու գնում ենք ֆերմաները հավաքելու։ Ահա, եկեք սկսենք ստեղից, այսենց, այսենց հավաքում ենք, հետո շարում ենք էլի հետ, ահա, անպայման իջեք լայք ու դրեք ու բաժանորդագրվեք ալիքին, որ չթողնեք բաց վիդեոն, շատ լավ վիդեոներ է ու ամսվա վերջ հասնենք 20 բաժանորդ, դուք դա կարող եք անել, եկեք էս սրանք էլ շարենք ու արդեն անցնենք մյուսներին։ Այսօր ուզում եմ հետևիններն էլ բան անեմ, այնտեղիններն էլ հավաքեմ, շուտվանից չեմ հավաքել, այդ ֆերմաներն էլ ուզում եմ ծախեմ, բայց մեր շատ բան, լեգենդար ֆերմաներ ա, կորոշեմ ծախեմ թե չէ, էլ եթե ծախեմ, փող կաշխատեմ։ Եկեք, ըստե էլի կարտոշկա ցանենք, ահա այսեն, ուրեմն շարում ենք, ստե, անցնում ենք սրանց ու դա ինչ կրիպեր ա, կրիպեր, հեռու են գնում, հանկարծ չգմփա, սաղ գյուղը վարի գնա։ Եկեք լավ, մի րոպե, եկեք էս կողմինը չհավաքենք, մեկը նորմալ ա, գնանք այնտեղ, ահա, եկեք ասենց ուրախ-ուրախ վազելով գնանք, եկեք սենց, այսի ահագին սերմ ա տվել, բան ա տվել։ Էս ամսվա բերքերը շատ չի տալի, չգիտեմ ինչից ա։ Եկեք սրանք էլ վեկալենք ու շարժենք։ Ասենց, սենց, սենց, սենց։ Լավ, ըստեն էլ կարտոշկա կշարժենք։ Եկեք էս գազարն էլ ենք հավաքում, էս գազարն էլ հավաքենք ու գնանք մյուս տուն։ Շատ կարևոր բան եմ ուզում ասեմ։ Եկեք սա էլ սենց շարենք ու տանենք մեր տունը դնենք։ Էս քանի օրը գյուղացիները գնացել են բան, քաղաք, իսկ հարևան գյուղացին գնացել է ու եթե սերիալները տեսել եք, գլխից ամեն ինչ սարքել է, նենց որ անպայման լայք եք դնում ու բաժանորդագրվում եք ալիքին։ Ժողովուրդ ջան, ուրեմն ինչ էի ուզում ասել, ուրեմն ինձ նայողների ուղիղ 51%-ը նայում է ինձ առանց բաժանորդագրվելու։ Հենց հիմա իջեք ու բաժանորդագրվեք, որ չթողեք հետագա լավ վիդեոները։ Ու ես կարող եմ 20 բաժանորդից հետո ցույց տամ իմ իրական դեմքը, ոչ թե այ էս իմ Minecraft-ի սկինը։ Եկեք գնանք մի քիչ դուրս ման գանք, եկեք բացենք, փակենք մեր հետևից ու եկեք այսենց լավ մաքուր օդ շնչենք։ Էլի ես։ Հարևան գյուղացի, մի հատ էլ ես դու իմ հետ խոսացե, ասում եմ, կփոշմանես։ Ոչ, դու ես փոշմանելու, էդ քո արածների համար։ Հա, ես իմ արածների համար կփոշմանեմ, ըհը։ Ես հիմա այստեղ չեմ, օդից եմ քո հետ խոսում, բայց դու հիշիր, ես կգամ քո հետևից, հա, հա, հա։ Հարևան գյուղացի, կջարդեմ քեզ, մի հատ էլ ես ինձ անհանգստացրել։ Հարևան գյուղացի, հարևան գյուղացի։ Լավ չի պատասխանում, թող չպատասխանի, իրա գործն ա։ Եկեք գնանք մեր տուն, մի քիչ գնանք ծառ քանդենք, հանգստանանք։ Եկեք այսպես թռնելով գնանք։ Պարկուր անցանք։ Եկեք այսպես թռնենք մեր տուն, գնանք։ Գնանք դուռը բացենք, փակենք։ Ահա, եկեք այսպես անցնենք, գանք վերցնենք, տենանք ունենք, բայց չունենք, կսարքենք։ Վեկալում ենք սա, վեկալում ենք սա ու գնում ենք վերստակի մոտ ու սարքում ենք մի հատ տապոր։ Էսի դնում ենք ստե, գնում ենք ծառ քանդելու։ Դուռը փակել ենք մեր հետևից։ Եկեք սենց արագ գնանք, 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 գնանք։ Վերջ։ Եթե չեք տեսել երեկվա վիդեոն, ես ստեից ծառ եմ քանդել, որ տամ հարևան գյուղացուն։ Եթե երեկվա վիդեոն չեք տեսել, անպայման իջեք տեսեք, շատ լավ վիդեո է։ Եկեք սենց քանդենք սա։ Էսքանը, եկեք մի քիչ էլ բիրյոզը հավաքենք ու մի քիչ էլ սովորական հավաքենք։ Էսը սենց, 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 սենց։ Սրանցից էլ հավաքեցինք։ Եկեք հիմա գնանք մի հատ սովորական հավաքենք։ Եկեք այսենց արագ գնանք։ Արագ թռնելով, պարկուր առնելով։ Եկեք գնանք, գնանք։ Հենա սովորական ծառերը։ Մեր գյուղը ունի մի քանի անտառ, էսա կողքինը 4 հատ անտառ ունի, 4 կողմից անտառ ունի։ Էսի քանդեցինք, մի քանի հատ էլ սենց։ Եկեք մի հատ ծառ էլ ցելի քանդենք բիրյոզը ու գնանք։ Եկեք ստե մոտանում ենք, գալիս ենք, վերջ։ Եկեք հիմա գնանք։ Ու ես ուզում եմ իմ շան համար մի հատ տուն սարքեմ, որտեվ շուն եմ ուզում պահեմ։ Հեսա իմ տանը այստեղ հետևը։ Եկեք տունը հիմա կսարքենք։ Սարքենք փետ։ Եկեք սենց սարքենք։ Եկեք, եկեք սենց, գալիս ենք այստեղ, այս էլ ենք սարքում։ Ասեմ ձեզ, որ ես 3 հատ շուն եմ պահելու, մեկ հատ չէ, որովհետև իմ բանը, մոտից փողը կհերիքի 3 հատ շուն առնեմ, մնաց որ մի քիչ մեծոտ, բայց շատ մեծ չէ, էլի հետևը տուն ենք մեր սարքում։ Եկեք սենց, սենց ու սենց, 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 սենց։ Սիրուն ա, չէ՞ լինում։ Եթե հա, անպայման լայք, կոմենտներում գրեք։ Եկեք սենց հելնենք, պարկուրով հելենք այնտեղ։ Չէ, չեղավ, մի հատ էլ եկեք փորձենք։ Չեղավ, լավ։ Հիմա եկեք դնենք մի հատ այստեղ, տանիքը սարքենք։ Մի րոպե, սենց շարում ենք տանիքը, տանիքը ոնց սարքեմ, հա, սենց, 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 այս կողքի, չէ, ոնց որ պատուհանը պետք է փակվի, հա, պատուհանը ուրեմն փակվում է, եկեք սենց, սենց, շատ մեծ շներ չի, փոքր-մոքր շներ է, լավ ա ստացվում ոնց որ, հա, լավ ա ստացվում, եկեք մի հատ ստերներով հելնենք, գանք մի հատ էլ այ սենց դնենք, սենց, սենց, վերջ, եկեք էս կողմերն էլ դնենք, ոչինչ, պատուհանները փակվում ա, թող փակվի, եկեք գնանք մի հատ էլ այս կողմից բերենք, արդեն երևի մյուս վիդեոում շանս հետ կլնեմ, կոմենտներում կգնահատեք 1-ից 10 բալային համակարգով, շատ սիրուն շներ են, փոքր շներ են, եկեք սենց բաներ անենք, փոքր տներ սարքենք, սենց, շներիս համար, եկեք էսի երկրորդի համար, նենց մեծ չեմ սարքում, որտեվ մեծի գլխավոր տունը հեսա, այստեղ ա, եկեք էսի իրան ասենց կպած անենք, փայտենը պրծավ, դրա համար եմ այս զապասները վեկալ է, որ զապաս լինի, չպակասի, եկեք էսի սենց քանդենք, տապարում ենք, վեկալում ենք, սենց, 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 ու մի հատ էլ սենց, մեր տունը, իրա տունն էլ ա, էսի սենց, էսի սենց, երեք հատ շուն էի, չէ՞, վերջ, տները սարքեցինք, ճիշտ ասած, մի քիչ ճանապարհ ա փակվում, եկեք գնանք մի հատ մեր տուն, դուռը բացենք, մտնենք, փակենք, հա, ոչինչ, շատ բան Շատ մոտ չի, եկեք այս փեդերը գցենք ստե ու գնանք մի քիչ հանգստանանք։